Բարձրացնենք ուղիղ եթերում ենք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, մեզ կարող եք հետևել հայլիկ.մի YouTube-ի ամենջում, այլ էջերով եւս։ Իմ հյուրն է Հանրապետական ուսուցչական գործադիր Նարնի անդամ Էդուարդ Շարմազանը։ Բարձրացնենք պարոն Շարմազանը, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Երեք, այսպես ասեմ, շարժումը նոր ընթացք է, ընդունեց մի շարք հայտարարություններ արեց Իշխան Սաղաթելյանն է, թե հիշում եք, այդպես նաև բոլորի ուշադրությունը հրավիրեց այդ ելույթին Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Հանրապետական ուսուցչական ղեկավար Սերժ Սարգսյանը, եւ այդպես մենք ուշադիր հետեւեցինք եւ պարտարձավ, որ վրանային պայքարկման պայքարն ու շարժումը, որ մինչ այդ եղել է, հիմա այլ ընթացքով, այլ ուղղությամբ է գնալու։ Եթե անկեղծ լինենք, այն շատ հիասթափված մարդիկ, որովհետև հրապարակ գալով այս պայքարի մեջ մտնելով, բոլորը ակնկալում էին մեկ նպատակ, այն է ազգակործան պատուհասին կամ ինչպես ասում են այս բռնապետ զույգին հեռացնել իշխանությունից, որտեղ ամեն ինչ բխում է այդ անձից կամ այդ ընտանիքից։ Դա չհաջողվեց, հիմա կարելի հազար մի պատճառաբանություններ բռնել, ինչևէ մենք ունենք այսպիսի պատկեր։ Ես վստահ եմ, որ այսօր շատ-շատերը սպասում են Հանրապետական ուսուցչական խոսքին, բնականաբար ձեր խոսքին, ինչ ունի ասելու Հանրապետական ուսուցչությունը։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ ուզում եմ նշել, որ շարժումը մտնում է ոչ թե նոր ընթացքի կամ փոխում է իր ընթացքը, այլ մտնում է նոր փուլի մեջ, ավելի արմատական փուլի մեջ, ավելի ամբողջական կազմակերպչական փուլի մեջ, եւ շարժումը եւ առհասարակ ազգային գաղափարության կրողները պետք է շարժումը տանեն մինչև հաղթական ավարտ։ Ես մեկ անգամ չէ, որ ասել եմ, այս շարժումը Ղարաբաղյան շարժում 2-ս է, Արցախյան շարժում 2-ս է, սա ամենևին կուսակցական շարժում չէ, սա հայկի ու բելի պայքար է, սա Հայաստանի երրորդ հանրապետության գաղափարական հիմքերի պահպանման մի կողմից եւ մյուս կողմից Հայաստանի ադրբեջանացման միջև պայքար է, հետեւաբար այս շարժումը դիտարկել որպես կուսակցական շարժում, որպես ընդդիմադիր շարժում, դա ճիշտ չէ։ Ինչ վերաբերում է Հանրապետական կուսակցության գնահատականներին, Հանրապետական կուսակցությունը 2018 թվականի մայիսից պայքարում է այս ազգակործան պատուհասի և կապիտուլյան թողատու իշխանության ռեժիմի դեմ, շարունակելու է պայքարել, երբ որ մենք ենք սկսել պայքարը, ընդամենը մի քանի հոգի էինք, դուք շատ ավելի լավ եք հիշում, որ ձեր ակումբում հյուրընկալվում էին ընդամենը մի քանի մարդիկ, ովքեր որ համարձակվում էին խոսել այս ազգակործան քաղաքականության դեմ, իսկ ազգակործան քաղաքականությունը չի սկսվել նոյեմբերի 9-ից, նոյեմբերի 9-ը դրա արձանագրումն է եղել, այլ սկսվել է մայիսից, երբ որ սրանք եկան իշխանության, եւ այսօր արդեն այդ մի քանի հոգանոց շարժումը դարձել է տասնյակ հազարավոր ակտիվ մասնակիցներ ունեցող շարժում։ Հետևաբար խոսել շարժման հետընթացի մասին ոչ միայն անթույլատրելի է, այլ ծաղրելի է։ Այս շարժումը Հանրապետականի աչքերով պետք է ավելի վճռական փուլ մտնի, այս շարժումը չի կարող պարտություն ունենալ, այն մտնելու է ավելի նոր վճռական փուլ, եւ այս շարժումը արձանագրեց մի քանի ձեռբերումներ։ Ձեռբերում համար 1. Նիկոլ Փաշինյանը Հայաստանում իշխանություն չունի։ Նիկոլ Փաշինյանը մնացել է իր ԿՊԱ-ական խունտայի փոքր հատվածի հույսին եւ ոստիկանական կարմիր ծեր բերիտավորների մի մասի հույսին։ Նիկոլ Փաշինյանը չունի իշխանություն։ Ով կպատկերացնի 18 թվականին, որ Հանրապետական կուսակցությունը հազարավոր քաղաքացիների երկը ղեկավարեր, կառավարության դեմը կպահանջեր Նիկոլի հրաժարականը, կգոռար Նիկոլ հեռացիր, Նիկոլ իջիր, ու Նիկոլը կպահկվեր ընդդիմադիր հանրապետականներից մի քանի շարք հազարավոր ոստիկանների թիկունքում։ Քանի կոպեկ արժե այդ իշխանությունը? 0 կոպեկ։ Նիկոլի քաղաքական իշխանությունը 10 կոպեկի արժեք չունի։ Եվ այս շարժումը ցույց տվեց, որ Նիկոլ Փաշինյանին կա այլ ընտրանք։ Այս շարժումը ցույց տվեց, որ Նիկոլ Փաշինյան եւ Հայաստանի Հանրապետություն դրանք տարբեր հասկացողություններ են։ Այս շարժումը ցույց տվեց, որ բոլոր այն կարծիքները, որ ազգային գաղափարը, ազգային գաղափարախոսությունը, Արցախի համար պայքարը ոչ թե քնել է, մահացել է, այլ նոր թափ է ստացել, որ կան քաղաքացիներ, որոնք չեն հանդուրժելու Հայաստանի թուրքացումը, ադրբեջանացումը, եւ ինչպես ես ասացի Հանրապետական ուսուցչական համագումարի ժամանակ,
Քաղաքացիները եւ հայ ժողովուրդը թույլ չի տալու, որպեսզի Հայաստանը դառնա պանթուրքիզմի համար փրկատնույթ որ։ Երրորդը, այս շարժումը ցույց տվեց, որ Հայաստանում համակարգված միջազգային ավելի շատ արևմտյան կառույցները եւ սուտի իրավապաշտպան կազմակերպությունները դրանք որևէ առնչություն չունեն, որևէ առնչություն չունեն ժողովրդավարության մարդու իրավունքների հետ։ Նրանք լուր էին, երբ տասնյակ քաղաքացիների ձերբակալում էին, բերման էին ենթարկում, կալանավորում էին, այլ չեմ ասում, որ կրակում էին։ Երրորդ, Նիկոլ Փաշինյանը ապացուցեց, որ ինքը ժողովրդավարության որևէ կապ չունի, որ նա գնում է Հայաստանը բռնապետություն դարձնելու ճանապարհով, որ նա ուժ չունի, որ նա գնում է ընդամենը կրակելու ճանապարհով։ Նիկոլ Փաշինյանը այլևս այն ռեժիմի ղեկավարն է, որը կրակել է հայ ժողովրդի վրա։ Հունիսի 3-ին Նիկոլը կրակել է հայ ժողովրդի վրա։ Խաղաղ ցույցի ժամանակ հատուկ միջոցներ են կիրառվել։ Դա խոսում է Նիկոլի վախերի մասին։ Ուժեղ իշխանությունը տեսբան չի անում։ Երրորդ, չորրորդ, այս շարժումը համաժողովրդական ու համազգային բնույթ հաստացել է։ Տեսեք, տարբեր սերունդների մարդիկ են։ Մարդիկ իրենց ընտանիքներով են եկել այստեղ։ Եվ այս մարդիկ Բերովիչ են, իշխանել հեքիաթների պատմեն, այս մարդիկ Էկովի են, իրանք գալիս են, որտեղ իրանց համար Հայաստանի, Արցախի շահը գերակա է, եւ մարդիկ շատ լավ հասկանում են, որ այս ռեժիմի մնալու պարագայում մենք չենք ունենալու այլևս պետականություն։ Հինգերորդ ամենակարևորը, որ ինձ համար կարևոր է, նույն հանրապետականի համար, նույն հանրապետական կուսակցության շարքերում առաջացել են նոր առաջնորդներ, նոր երիտասարդներ, հարյուրավոր երիտասարդ տղաներ եւ աղջիկներ, որոնք աչք են թարթում պայքարելու համար, պատրաստ են եւ փողոց փակել, եւ ճանապարհ փակել, եւ պայքարել, եւ բերման ենթարկվել, եւ ձերբակալվել, եւ կալանավորվել, եւ մարդիկ բերման են ենթարկում, ձերբակալվում են ու էլի գալիս են Ֆրանսիա հրապարակ, ու էլի պայքարում էին։ Նիկոլի հույսը, որ կարող է ոստիկանական բիրտուժով, պոլիցայների բիրտուժով, որովհետև իմ համար ոստիկանները նրանք են, ովքեր որ օրենքի դաշտում են գործում, իսկ դրանք, ովքեր որ բիրտուժ են կիրառում, անհապաճապ ուժ են կիրառում, կրակում են հայ մարդու վրա, նրանք ոստիկաններ չեն, նրանք Նիկոլի պոլիցայներն են, որ այդ բիրտուժով, ոստիկանական ուժով անհնար է վախեցնել ժողովրդին։ Սա նոր վերածնունդ է, սա զարթոնք է հայ ժողովրդի։ Եվ այո, սա Ղարաբաղյան շարժման երկուս է։ Ինչի Ղարաբաղյան շարժման ժամանակ ամեն ինչ արդա եղել։ Ղարաբաղյան շարժման ժամանակ էլ եղել ակտիվ փուլ, հետո մի քիչ պասիվ փուլ, հետո քննարկումների փուլ, հետո էլի ակտիվ փուլ, հետո վերջնական հաղթանակ։ Ուզում եմ բոլորին ասել, որ ովքեր որ հիասթափված են, սա ոչ թե պետք է հիասթափվենք, այլ պետք է թևավորվենք։ Երկու ամիս առաջ քանիսը տեղ մտածում, իսկ սկսած, որ տասնյակ հազարավոր մարդկանցով շուրջ 40-50 հազար մարդ դուրս կգա եւ կմերժի Նիկոլին։ Կմերժի Հայաստանի ադրբեջանացման օրակարգը։ Ջրբաժանել է գծվել։ Մարդիկ մտնում են կոնկրետ նախարարների պատգամավորների մեջ ու ասում են՝ հստակ Արցախը լինելու Ադրբեջանի կազմում, թե չէ։ Խելոքներին ասեն, հա ու ձեզ ուղարկեն ձեր տները։ Նրանք չեն կարող ասել, հա, որովհետև նրանք այլ պատվեր ունեն, նրանք այլ պատվեր ունեն։ Երրորդը, ավարտեմ, հաջորդը։ Ինչ կարևոր հանգրվանի ենք եկել մենք։ Կարևոր հանգրվանը հետեւյալն է։ Ես մեկ ամիս առաջ ձեր ակումբում ասել եմ. Արտնացիր հայ մարդ։ Այսօր հայ մարդ արտնացել է։ Եթե կուզեք, լաուն արտնացել է, եւ հայ ապացուցումա, որ ինքը չի հանդուրժելու այս ազգակործան պատուհանների իշխանությունը։ Հաջորդ ձեռքբերումը, հիշում եք, որ մինչեւ այս շարժը սկսել է Նիկոլ Փաշինյանը խոսում էր պարլամենտում Արցախի կարգավիճակի նշաձողի իջեցումից։ Իսկ հիշում եք, որ իր խմբակի անդամ Վիգեն Խաչատրյանը պարլամենտում հայտարարում էր, որ 96 թվականի իհայտ եկած այն թեզը, որ Արցախը ապագա ունի Ադրբեջանի կազմում, սխալ է։ Այսօր այս շարժման արդյունքում այդ տասնյակ հազարավոր մարդկանց շարժման, պրեսինգի,
արդյունքում ոչ Նիկոլ Փաշինյանն է խոսում նշաձողի իջեցումից, ոչ էլ Վիգեն Խաչատրյանն է խոսում, որ Արցախը ապագա ունի Ադրբեջանի կազմում։ Սա չի խոսում։ Շարժումը հնարավորություն տվեց, որ Նիկոլը արտաքին աշխարհում մանյովր է ասելով. Տեսեք հրապարակում Արտիկան, իսկ ինքը դրա վարպետն է, մի քիչ արևմուտքեր, մի քիչ ռուսների հետ, իր եղբայր թուրքերի հետ։ Մանյովրի ու շարունակի էլ մնան իշխանություն։ Ես ամենևին չեմ ուզում, որովհետև դուք ինձ հարց եք տալի հանրապետականի կարծիքի, ես ասում եմ, հանրապետականը սկսել է այս պայքարը 4 տարի առաջ մի քանի հոգով, այսօր մենք ունենք բազմաթիվ դաշնակիցներ, տասնյակ հազարավոր ակտիվ քաղաքացիներ, իսկ իրականում 100 հազարավոր ակտիվ քաղաքացիներ։ 100 հազարավոր ակտիվ քաղաքացիներ։ Մեր խնդիրը պետք է լինի ավելի ակտիվ աշխատել ու բոլորի խնդիրը, ավարտեմ, հա Տիկին Թովմասյան, ավելի ակտիվ աշխատել բոլոր շերտերի հետ, ցույց տալ, որ իրականում Նիկոլ իշխանություն չունի, այն մարդիկ, ովքեր որ պասիվ են ընդգրկված շարժման, ովքեր որ Նիկոլին դեմ են, բայց իրենց տունն են նստած, նրանք ավելի ակտիվ գործողություն ցավալեն։ Դրա համար շարժումը մտնում է կազմակերպչական նոր փուլ, որպեսի համալրի իր շարքերը, որպեսի սրբագրի նաև իր բացթողումները, որպեսի նոր կազմակերպչական ավյունով առաջ գնա։ Ես կրկնում եմ, ով կարող է ավելի լավ անել, բաժանուստը թող գա անի, ում ձեռն են բռնել։ Իմ համար առնվազն Նիկոլականները իմ համար անհույս են, ես նրանց հետ հույս չեմ էլ կապում, ու իմ համար բնական է, որ նրանք պետք է գցենք, փորձեն տարբեր ռեպլիկներ խփել, բայց դրանք, ովքեր որ իբր թե ընդդիմադիր են, իբր թե ազգային են, իբր թե խոսում են Նիկոլիզմի հերացումից, բայց միա ցնցության մեջ են կամ խոսում են Պիտակտեր կպցնել Պողոս Պետրոս Մարտիոսին կամ շարժմանը, արա դուք ինչ եք արել։ Խոսքը դրանց մասին չի, խոսքը դրանց մասին է, որ ձեզ վստահել է երկու ուժի ձայնա տվել եւ ձեզնից էլ պիտի պահանջի։ Այո, մենք էլ պատասխան գալիս աղոթում են, ասում եք եկեք քայլեք, քայլում են, եկեք հրապարակ արեք, գնում են գործողություն արել։ Ասենք ես կարևոր բան եմ ուզում ասեմ, ես ասել եմ, ավարտել։ Ուրեմն քանի դեռ Նիկոլ Փաշինյանը Նիկոլիզմը չի հեռացել կամ Նիկոլիզմի Կարթագենը չի կործանվել, ինչպես ասում են հին Հռոմում Կարթագենը պետք է կործանվի, այո, Նիկոլիզմի Կարթագենը պետք է կործանվի, հետևաբար խոսվել շարժման ամբողջական հաջողության մասին նոնսենս է, ակնհայտ է, բայց միևնույն ժամանակ քտեսնել այն առաջընթացը, որ կա, սա է ծիծաղելի է։ Երրորդ, դուք ինձ հարց եք տալիս, ի՞նչ ալի, սա շարժման դադար է, ոչ, սա շարժման դադար չի, սա շարժման նոր ավելի վճռական ամբողջական փուլի մեջ է։ Մենք մնացածին չգիտեմ, ես կարելի է հանրապետական կուսակցությունը պայքարելու է այս նիկոլիստական, հակապետական, հակազգային, թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը սպասարկող ռեժիմի դեմ, մինչև Հայաստանում ազգային իշխանության ձևավորումը։ Շատ պարզ եմ արտահայտում, դրա մեջ բոլոր նրանք, ովքեր որ Հայաստանում ազգային իշխանության կողմնակից են, ովքեր որ տեսնում են, որ Հայաստանում Նիկոլիզմը տանում է դեպի քաղաքական տրանսգենդերիզմ, դեպի քաղաքական աղանդավորություն, նրանք իմ բնական դաշնակիցներն են։ Դե հիմա գնանք մի քիչ հետ կան, տեսեք, կապիտուլացիոն փաստաթղթից հետո այդ անձը, որ չգիտեմ, ես ավարտել մի բան եմ ասեմ, նոր հատկին Թովմասյան, եւ ես իմաստով շատ կարեւոր է խաղաղ իշխանափոխությունը։ Մենք Նիկոլի նման արյան ծարավ չենք, մենք մեր երկրում չեն գնալու քաղաքացիական բախումների, եւ այս օրերի ընթացքում նրանք փորձեցին տարբեր սադրանքներով, տարբեր պրովոկացիաներով տանել արճակատման։ Մենք արյան իշխանափոխության չեն գնալու, մենք գնալու ենք խաղաղ անցնցում ճանապարհով։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի մեր քաղաքը արդվածն 100 հազար մարդ մի քանի օր գա փողոց ու գալու է։ Եթե ելեմ ասում, մի ամիս առաջ սկիզբից սկսած շատերը կասկածել են, որ 5000-ից 10000-ից ավել մարդ կարող է հավաքվել, 40-50000 մարդ է հավաքվել այնտեղ, կադրերը կան, ամբողջ Երևանը մերժում էր Նիկոլին, ամբողջ Երևանը ասում էր Նիկոլ Դավաճան, Նիկոլ հեռացիր, Նիկոլը այսօր որևէ քաղաքական սատարում չունի, որևէ, եթե ունենալ 100 անգամ ինքը պահկված չէր մանգա։
Դուք տեսել եք Հայաստանի որևէ ղեկավար, որ parlamentum ախրանիկների, ախրանիկներով է ինքը parlament ելույթ է ունենում, ամբյոնում ախրանիկներով, բա քանի կոպեկ ունի այդ իշխանությունը արժեք ունի։ Լիքը, եթե հաշվի առնեք, քանի միլիարդ ունի, շատ։ Որևէ արժեք էլ չունի, պետք է պայքարել ու մենք այս պայքարը գնալով ավելի ամոթեստում Նիկոլիզմի հերոսներ։ Իսկ այդ հիասթափությունը ես չեմ հասկանում, ասիկա գներեցություն հայնիկի համար պայքարը հովարային անջատումներով չի լինում, մեկ էլ բանով չէ, էլի սենց ճտտիկով չէ, եղավ, դե պետք է ով այս պայքարում պարտվելու առնա, ով շուտա հոգնելու։ Իսկ հայնիկի համար պայքարը բան չէ, ես որ ինձ հարմ արջի, վաղը ամառային արձակուրդները, պետք է պայքարել։ Մենք 4 տարի պայքարում ենք։ Կազմակերպիչները տեստի չնայեն, էս։ Ուրեմն կազմակերպիչները բավական նորմալ պայքարում են, կազմակերպիչները նորմալ ինչ հնարավոր է անում են, բնականաբար կան նաև բացթողումներ։ Բայց անուն կպցնել կազմակերպիչներին, առնվազն ճիշտ չի։ Բայց ամեն դեպքում չսրբադասել ու չասել, որ թերություն չունեն։ Իսկ ով ասել, իսկ ով ասել սրբադասել։ Դեպի, այդ փաստաթուղթը։ Իսկ երևույթում քաղաքական դաշտում սրբադասում են միայն նրանց։ Չեմ տալիս, ես հիմա քաղաքական փաստաթուղթը ստորագրելուց հետո այս մարդը մտածում է, բաղ ինքը կարողանալու է շնչել, թե չէ։ Այնպես է 17 ուժերը այնպես խայտարակ ձևով աշխատեցին, որ այդ մարդը մի հատ է շնչել, մի հատ եկավ ինչ ուզեց արել։ Հետո եկավ ընտրությունների, բերեցիք ընտրության տարակ, այս մարդը մտածում էր ընդհանրապես ինքը քաղաքական ասպարեզում, միջազգային հարթակներում, ազգային ժողովում լինելու, թե չէ, այդ ընտրությունն եղավ, մի հատ եկավ ազգային ժողովում։ Հարցը ո՞րն է։ Հիմա հարցը է սա, այս անգամ էլի թվում է, թե դուք ասում եք մենք սա արեցինք, մենք չէ, այդ մարդը գնալով հիմա կզվարճանակ, ասի դե տեսակ։ Այս անգամ էլ ցասումը, մի անգամ ցասումը պարպեցին, երկրորդ անգամ ցասումը պարպեցին, երրորդ անգամ ցասումը պարպեցին, այս ժողովրդը ուրիշ ճանապարհ ունի վերակենում ու մենք ամեն անգամ մտածել ասել, այս անգամ էլ բան ցասում կլինի, չէ, ավելի միակյան, նախ ցասումը չի պարպվելու, մեկ։ Ինչի՞ է վստահ։ Վստահ եմ, որովհետև տեսել եմ, որովհետև երբ որ 21 թվականին ընտրություններից հետո բոլոր ապացիայի մեջ էին, մենք ցույց տվեցինք այս շարժումը, հայ ազգը ցույց տվեց, որ 22 թվականին այս մայիսյան շարժումը, մայիս-հունիսյան շարժումը տասնյակ հազարավոր մարդկանց հայերին արթնացրեց եւ ցույց տվեց, որ Նիկոլը զրոյ է, որ Նիկոլը չունի սատարում, որ հայ ազգը համամիջի թույլ չի տալու Հայաստանի ադրբեջանացին, թույլ չի տալու, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմ, եւ հայ մարդը մերժում է Նիկոլին։ Ոչ բանի թույլ չի տալու։ Հայանավորվում է իրապող վարչապետին։ Թոմասյան։ Հիմա դուք մեր կողմից եք, թե արջի։ Հայ մարդու կողմ կողմից։ Չէ, ես ինչու՞, ես ուզում եմ փաստը։ Ինչ է, ի՞նչ է կարծում։ Այս մարդը շարունակում է ամենադեպս գերխնդիր է, գերնպատակը բան, լուծված չի, հարցը մնում է։ Հասկացան։ Հիմա որ լուծված չի, որ չի գնացել, ես ավարտեմ, էլի մենք արդեն բանակ կանում ավարտում, ասեմ։ Տեսեք, ակնհայտ է մի բան, որ քանի դեռ Նիկոլն ու Նիկոլիզմի իշխանության են, հայ մարդը, Արցախի համար մտածող մարդը, Հայաստանի ինքնիշխանության մտածող մարդը, ազգային գաղափարության գրող մարդը, այս պայքարի համար դուրս եկած մարդիկ չեն կարող բավարարված լինել, սա հասկանում ենք։ Բայց խոսել, որ այս շարժումը տապալվում է, դա ծիծաղելի է, կրկնում եմ, դուք ինձ ասում եք հանրապետականն ինչ է արելու, ասեմ հանրապետականը էլ ավելի վճռականա պայքարելու, ասում եք համեմատ եք, ասում եմ մենք շարժումը մի այսօր ավելի ուժեղ է, քան 2 ամիս առաջ, այսօր ավելի շատ ազգային մտածող ակտիվ քաղաքացի կա, քան 2 ամիս առաջ, մի ամիս հետո ավելի շատ է լինելու, ես էլ կրկնում եմ, եթե մի ամիս առաջ մարդիկ մտածում են, որ 3-5000-ից ավել դուրս չի գա, այսօր 50000 է դուրս եկել, վաղը 150000 է դուրս գալու, Նիկոլը գնալու է, իմ ասածը սա է, այստեղ հիասթափվելու խնդրի չկա, եւ կրկնում եմ, սիրելի քաղաքացիներ, սիրելի հայ ժողովուրդ, հայ ազգ ջան, ովքեր որ գտնում են, որ Նիկոլը այս մեր պետականության խոչընդոտն է ու պրոբլեմը գլխավոր, մի բան հասկացեք, որևէ մեկը շարժման ներկայացուցիչներից, հարտակի մարդկանցից, ինձ էս հարտակում չեմ էլ եղել, ասես համ ավելի շատ չի ուզում, որ Նիկոլը գնա, բոլոր նրանք, ովքեր որ այսօր ուզում են այդ ջրաղացին ջուր լցնել, ակամայից օգտելու են Նիկոլիզմին, չկա երրորդ ուղի, մենք տեսանք երրորդ ուղին տանում է դեպի հատուկ դեսպանի պաշտոն, չկա երրորդ ուղի, կամ Նիկոլին կողմես, կամ Նիկոլին դեմես, և մեր խնդիրը պետք է լինի շարժման այս նոր փուլում ավելի ընդլայնել շարժումը։ Սա ոչ դաշտապետական շարժում է, ոչ հանրապետական շարժում է, սա Հայաստանի երրորդ հանրապետությունը պահպանելու և Արցախը ոչ ադրբեջանական պահպանելու շարժում է։ Կարճ կոնկրետ, և ես այստեղից կոչ եմ անում բոլոր մտավորականներին, ի դեպ 500-ից ավել մտավորականա ստորագրել, բոլոր մեր
ազգային գործիչներին, բոլոր նախագաներին, բոլոր վարչապետերին, բոլոր պաշտոնյաներին նախկին ու ներկա ու ապագա, հասկանա, որ սա պայքար չէ անձի դեմ, սա գաղափարական պայքար է, ազգայինի ու գլոբալիստականի, հայկականի ու թուրքականի, համամարտկայինի ու անմարտկայինի, խոսքը սրա մասին է, այս մարդիկ իրաց ծրագրով եկել են իշխանության, Բոլտոնը 18 թվականին եկավ Հայաստան, ասեց, հայ ժողովուրդը պետք է հրաժարվի պատմական կաղապարներից, իսկ որոնք են այդ պատմական կաղապարները, դա Արցախի անկախությունների որոշման իրավունքը, դա ցեղասպանության միջազգային ճանաչումն էր, դա ժողովականության դեմ պայքարն էր, դա ավանդական հայ ընտանիքն էր, դա հայ եկեղեցու բացառիկությունն էր եւ հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները, սրանց բերվել են այս սորոսական իշխանությանը, գլոբալիստները իշխանության, որպեսզի այդ ազգային նկարագիրը հանեն, սա պայքարը ազգային պետականություն ունենալու համար։ Լավ, եկեք խոսենք թերություններից եւ սխալներից։ Եթե մենք դրա մասին այսպես աշխատենք, այդտեղ մի թեմ կա, որ խոսում ես ընդհանուրում են, հույս ունեմ, որ դուք ավելի բարով ըմբռնում ոք հակ մոտենաք։ Նա շարժումը որ սկսեց, ասացին հանուն Արցախի։ Իհարկե, ազգային ենք ունեցող ցանկացած մարդու համար պարզ է, հենց այդ իսկապես այդ լոզունգն է, առանց Արցախ չկա Հայաստան։ Բայց նկատի ունենալով, այստեղ առնվազն մի քանի անգամ ասել եմ դա, նկատի ունենալով, որ տևական ժամանակ քաղաքական մի կարևոր ուժ, հակարցախյան քարոզ, արցախցիների դեմ քարոզ, Արցախի նախագահների դեմ քարոզ, այստեղի նախագահների դեմ քարոզ եւ այլն եւ այլն։ Արդյոք սա պարզ է, չէ՞, որ հիմա մենք ես ասեմ, դուք ասեք, դերս ի՞նչ եք ասում, ո՞նց կարող է մարդը չգիտակցել Արցախի ինչ կարևոր է, Արցախը մեր ամրոցն է, Արցախը, բայց հաջողել է, չէ՞, մարդկաց ջիրը ուցեն այդ 90%-ի մեջ մտցնել, որ Արցախը բեռ է, Արցախը խնդիր է։ Հիմա այս հարցը դեռ չլուծած, հանրության հետ չեք աշխատում, 20 քանի տարի մտցրել են, մտցրել են, մտցրել են, դրա դեմ չենք աշխատում եւ այսպիսի լոզունգով են գալի։ Չի, որ այս լոզունգը ճիշտ է, կա, այդ ազգային ենք ունեցող բանը կա, բայց ես չգիտեմ, դա 3%-ա թե 5%-ա։ Հետևաբար, արդյոք բաց թողում չեք համարում այն, որ երբ որ շարժումը սկսեց, ասում են, սա սոցիալական հիմք չունի, դուք սխալ եք, դուք պիտի տարբեր շերտերի բերեք առաջ, դուք չեք կարողացել անգամ այս ընթացքում աշխատել զոհվածների հարազատների հետ, զոհվածների ծնողների հետ, դուք չեք կարողացել աշխատել, չգիտեմ, հաշմանդամների հետ, այստեղ բազմաթիվ խնդիրներ նշեցին, թե պատերազմից հետո ինչ ա եղել, դուք չեք կարողացել հանրությանը հասնել, իրա մի մաթալով մենակ կարողանում են հասնել, որ 800 հեկտարը հողերը տվեցին, ամբողջ հայրենիքը տվել, այդ մենք չենք կարողանում հասնել, այսինքն հարցը նա, որ բազմաթիվ բաց թողումներ, բազմաթիվ կարևոր շեշտադրումներ, այս շարժումը ի սկզբանե չգիտակցեց, չկարողացավ բերել առաջ, չկարողացավ կազմակերպել եւ կարևոր շերտերին հասցնել, թոշակառուին իր խնդիրը, մանկավարժին իր խնդիրը, հիմա պետք է ասեք ազգային անվտանգություն իհարկե կարևոր է, բայց ներերեցու մենք տարբեր մակարդակի գիտակցություն ունեցող մարդկանց հետ գործ ունենք, հետեւաբար պետք է տարբեր շերտերի հետ տարբեր կերպ աշխատել, ասել որ այ թոշակառուն այնտեղ ինքը միլիոններ ա տալիս, ասեմ, քոթոշակը սա է, ես չգիտեմ, ուզում ասեմ, բաց թողումներ բազմաթիվ կա եւ չկարողացան այս ընթացքում էլ ճիշտ աշխատել, միազին են, ուժեղ են, դա էս շեշտադրումն է, բա մնացած հարցերը։ Գիտեմ, ասեմ, ես չեմ կիսում ձեր նեգատիվիզմը, ավարտեմ, էլի, ես չեմ կիսում։ Նեգատիվ չեմ, ես ասեմ, գոնե նեգատիվ ունենաք, շատ։ Նեգատի ունեցածը նախ ես շարժման առաջնորդների չեմ, սա ֆիքս է։ Բայց շատ խորը հարգանք ունեմ շարժման առաջնորդների եւ համակարգող իշխանության Սաղաթելյանի նկատմամբ, որովհետեւ մարդը բեռ ա վերցրել եւ ամենահեշտը կողքից ասելն է։ Բեռ ա վերցրել ու այդ բեռը բացով տանում, ասա մեկ։ Երկրորդը, ես այն կարծիքին չեմ, որ շարժման ղեկավարները կամ այն կուսակցությունները, այն կամ քաղաքացիները, ովքեր որ ընդգրկված են շարժման մեջ, քննադատական խոսք չեն ընդունում, քննադատական խոսքը ընդունում են, բացթողումները ընդունում են, այդ բացթողումներով սխալներով հանդերձ է, որ շարժումը փոխում է իր մարտավարությունը եւ նոր փուլի մեջ է մտնում։ Այո, այդ ամեն ինչը պետք է հաշվի առնել եւ դրանով ապայմանավորված, որ նաեւ դուք տեսաք շարժումը տարբեր ենթակոմիտեներին է ստեղծելու, որոնք ավելի պրոֆեսիոնալ զբաղվում են հարցերով, որոնք որ դուք եք ասում։ Բայց ինչ վերաբերում է ազգայինին, ես գտնում եմ, որ սա պայքար է ազգայինի համար, սա պայքար է գաղափարականի համար։ Եվ ես չեմ հիշում, որ Արցախյան շարժման ժամանակ հարթակից խոսային 88 թվականի հարթակից խոսային մակավարժների թոշակի մասին, աշխատավարտի կամ թոշակի մասին ավարտել։ Տարբեր չէ, հիմա ավարտել։ 30 տարի հակարցախյան քարոզ չկա, միջի 88-ի շարժումը։ 30 տարի հակարցախյան քարոզ ա եղել։ Ավարտեմ, ես ասում եմ, սա ազգային պայքար է։ Ես իմ համար սա գաղափարական պայքար է։
թող թոշակներից, տնտեսությունից, սոցիալցողներ կան, չունակ, Հրանտ Բագրատյանը առնվազն 2 անգամ այդ հարթակից պրոֆեսիոնալ վերլուծությունա կատարել։ Բայց դա չի մոբիլիզացում, չի խնդրում։ Կմոբիլիզացվի։ Տարածում, չի հասնի։ Տիկին Թովմասյանը, մենք որտեղ չհասնել 50,000 մարդ ընդդեմ գործ ունենք։ Դա պիտի 50,000 չնե, հայրենիք կտարել են, ընդ էլ պիտի 500,000 մարդ։ Դե եթե պիտի հիմա դուք ի՞նչ եք իմ հետ բանավիճում։ Պիտի ես ասեմ, պիտի 10,000 լինի հետո։ Եթե շարունակեք ես կերպով ասեք, քանի որ մեր համար Արցախը ամեն ինչը հայրենիքը ճիշտ է։ Անվտանգությունը գիտակցում ունեցող մարդամար ամեջը ճիշտ է, բայց մենք պիտի իշնենք, որ ցածր տարբեր կողմներ կա, չէ՞, տարբեր շերտեր կա։ Դա ես էլ ասեցի, տարբեր շերտերի հետ կաշխատեն, մեր խնդիրն է նարոդնիկության նման մտնել ժողովրդի մեջ, բոլորի բացատրել, եթե մինչև այսօրը այս մարդը իր խունտան մնացել է իշխանության, հետևաբար ամբողջությամբ չեն կանջողել, բայց կանգնել ասել շարժումը մարեց, շարժումը չի շարունակվելու, այն մարդվենի պատմության մասին այլ ասում։ Շարժումը ասել է բաց թողումներ, եթե պիտի նաև դրա մասին խոսեն։ Իսկ ո՞վ է դրա մասին։ Երեք խոսել է։ Հիմա մենք բաց թողումներից ենք եկել խոսել, թե շարժման ապագայից։ Շարժման բաց թողումներից ես նախատրում եմ խոսել առանձին իմ ընկերների հետ։ Ենք խոսացող կա բաց թողումներից եւ թվացալ բաց թողումներից։ Ես ցերախոսի կազմակերպիչների թվա թե կազմակերպիչները բավականին հայրենասեր, պրոֆեսիոնալ մարդիկ են, որոնք պատրաստ են լսել։ Բայց Անթերի եւ ամենամենա։ Բայց ով ասեց Անթերի, ով ասել Անթերի։ Ես հիմա դրա համար խոսում եմ, որ գործրեք, որ այս Անթերի ով ասել։ Հասնի վաշտի։ Ես եկել եմ այստեղ նպատակը մեկնա, որ ժողովուրդ ջան, պետք է հիասթափվել։ Պայքարը շարունակվելու է, ես իմ փոխային իմ կուսակցության փոխարեն կարող եմ ասել։ Պայքարը շարունակվելու է, ես պայքարելու եմ իմ թիմը, մեր կուսակցությունը, իմ ընկերները, պայքարելու են այնքան ժամանակ, մինչև այս ազգակործության պատուհասի կապիտուլյան ռեժիմը չհեռանա։ Եվ բռնապետ զույգը։ Իմ պայքարը, իմ քաղաքական թիմի պայքարը սրա համար է։ Եվ երկրորդը արդեն, ոչ պակաս կարևորը, Հայաստանը Նիկոլից հետո, Նիկոլիզմից հետո։ Եթե Նիկոլը գնա մի հատ Նիկոլա նման մեկը գա, մենք դրանով չենք պրկվելու։ Հայաստանը պետք է ունենա հստակ ստրատեգիա զարգացման։ Մենք պետք է կարողանանք կառուցել ազգային պետություն։ Պետությունը պետք է ունենա ազգային նկարագիր։ Այդ Սորոսի գրասենյակները պետք է փակվեն։ Այդ գրատագերները պետք է այդ թվացյալ սուտի ժողովրդավարները պետք է անելիք չունենա, որովհետև որ մարդու վրա կրակում են։ Գլխի հատուկ միջոցով խփում են մի հատ ձևի համար, այդ Հելսինկյան գրասենյակ, Սորոսի գրասենյակ, հազարումի մարդ իրավունքների եվրոպական գրանտներ ստացող մեկը ծպտուն չի անում։ Երբ որ երեխաներին կանած բերման է ենթարկում, անչափահասներին բերման է ենթարկում, մեկը մի ծպտուն չի անում։ Այդ թվացյալ այդ ծուտի մանրը պետք է հեռանա։ Իհարկե սխալներ եղել են։ Եվ 20 տարվա կառավարման մեջ, то եւ 30 տարվա, եւ այս ընթացքում, բայց կանել ասել վճռական են, թե վճռական են, կրկնում եմ։ Ես հիշում եմ ազգային ժողովի իմ ելույթը։ Ասեցի, այսօր 28 հոգի ենք, վաղը դարձնելու ենք 2280 հոգի, մյուս օրը 2800 հոգի, այն մյուս օրը 280,000 հոգի։ Գնալով քիչ-քիչ է, կարող է տեմպերը չեն գոհացնում մեր հասարակությանը։ Բայց հայերենի համար պայքարելու ցիլիներս պետքի հոգնել, որտեղ այլընտրանքը Հայաստանի ադրբեջանացումն է։ Այլընտրանքը նայա այսօրվա իշխանությունը Նիկոլի գլխավորությամբ։ Ինչ որոշ բան իրավունքից հրաժարվել է ժողովուրդ ջան։ Սրանք արդեն խոսում են բացառապես Արցախի բնիկ հայ բնակչության իրավունքներից։ Կրկնում եմ, Արցախի հայ բնիկ բնակչության իրավունքը, Ջավախի հայ բնակչությունն էլ իրավունք ունի։ Ռուսաստանում էլ իրավունք ունեն, չգիտեմ, Միգրացիա նահանգներում էլ իրավունք ունեն։ Ասիկա սրանք 88-ի շարժումը, որը Արցախի ինքնորոշման իրավունքի, Արցախի հայկականության շարժումը, սրանք հրաժարվել են։ Իսկ շարժումից հետ կանգնելը նշանակում է այո ասել Հայաստանում չի ուզում դա ուրիշ տարբեր հասարակություն։ Ո՞վ ասում որ չեն գիտի։ 88 թվականի դա մի ուրիշ հասարակություն է։ Դիտում ասեմ, մի բան կա։ Հասարակության վրա ձեր Սորոսներն ու չգիտեմ ինչերը ՀՀՇ-ներ այնպես են աշխատել։ Դուք պիտի դուք այլ հասարակության հետ գործում եք։ Տեսեք, դուք եղել եք, չէ՞, փողոցում։ Տեսել եք, չէ՞։ Մենք հաճախ այնտեղ հանդիպում ենք։ Ես այդ կարծիքի ինչ է որ հասարակությունը չգիտակցեմ։ Հասարակությունը արտնացել է, ու արտնանում է։ Ու գնալով ավելի են ազգային մտածող մարդիկ շատանում։ Դուք տեսել եք փողոցում ջայլ երեխեք են։ 18, 19, 18 տարեկան երեխեք։ Քանի տոկոսը։ Շատ տոկոսը, տոկոսը շատ մեծ է։ Նիկոլը այսօր, իմ տպավորությամբ, իմ կարծիքով, իմ պատմամբ Հայաստանում ունի լայն հասարակական հնարան։
Նիկոլը մնացել է կարմիր բերետավորների, սև բերետավորների, կրակոցների, հատուկ միջոցների, մեկ է Չավուշօղլուի ու Ալիևի հույսին։ Այս շարժման գլխավոր հաջողություններից մեկը նաև նա է, որ Չավուշօղլուն ու Ալիևը, Ադրբեջանը և Թուրքիայի ներկայացուցիչները վախվախորյաց խոսում են, որ Հայաստանում պետք է ռևանշ չլինի, որ Հայաստանում ազգային ուժերը գլուխ են բարձրացրել։ Մենակ սա, որ թուրքերը և ադրբեջանցները անհանգստացել են այս շարժումից, նշանակում է, որ այս շարժումը ճիշտ ճանապարհի վրա է, և այս շարժումը չի կայապարտություն, այս շարժումը հաղթելու է։ Մենք պետք է ապացուցենք մի բան, մենք, եվ ասում հանրապետական չէ, բոլորս, ում համար Արցախը և Հայաստանը թանկ է, ում համար Եռաբլուրն ու Ծիծեռնակաբերդը թանկ է, մենք պետք է ապացուցենք, որ մենք հայրենիքը ավելի ենք սիրում, քան Նիկոլ իր աթոռը։ Սա պայքար է մեր հայրենիքը սիրելու և Նիկոլ իր աթոռը սիրելու միջև։ Մենք պետք է ապացուցենք, որ հայ մարդը, հայ ազգը, լաոն, սովորական հայ քաղաքացին ինքը իր հայրենիքը ավելի է սիրում, Արցախն ու Հայաստանն ավելի է սիրում, քան Նիկոլն ու Նիկոլիստերն իրենց աթոռը, կամ այդ 30 Արցախը։ Չափում եք ձեզնով ու ինչ որ միջավայր։ Ես մեր հասարակության մասին շատ լավ կարծիք ունեմ։ Սոցիալական հենք, պիտի շարժում ունենա նաև այլ ուղղվածություն, ինչ բացակայություն ունի հիմա։ Ես չեմ մերժում պետք։ Երկու հարաբերություն ունեցած հաղթած երկու նախագահներ միջև հիմա դուք հանրությանը 4 տարեկան դրանից առաջ չէ կարողացել հասցնել, որ ովքեր են այս մարդիկ և այս մարդկանց հրապարակ գալը, դա ինչ մեծ պլյուս է, միջև մա հասարակությունը խժռում է, հարցակվում է, ոնց ես նախագահ այնտեղ, ես եմ ասում, բոլորն են ասում, ինչի ասա այնտեղ, ինչ չէ, բոլորը ով ասում, մեծ բաց թողում է, որ չէ կարողացել, բոլորն ով ասում, գլուխները պատում են տալի, ես միջավայրով չեմ չափում, ես հրապարակային չփոխանցեմ նաև հանրային տրամադրություններ, հանրային, դեկե Թոմասյան, մի վարկյան էլի, մայիսի 28-ին մայիսի 17-ին ու մայիսի այդ ամբողջ հարաբերության հրապարակը որ լցվել էր, ովքերով էին լցվել այդ մարդիկ մեր ժամ, դե Նիկոլը կարա թողը մի հրապարակ լցնի, ա որ դուք չեք ասում Նիկոլը չունի հասարակական աջակցություն, Նիկոլը պրծած է, որ ես երկու նախագահ ես ասում դուք չեք կարողացել միջև մա հանրությանը հասնել, իմ ուզածը որն է, ուզածը իմ ուզածը որ կա բաց, որ Նիկոլը գնա, իմ ուզածը լա, իմ ուզածը որ Նիկոլը հավերժ մնա, եկեք քնիկը դնենք, ես ուզում եմ հարց եք տալ, պարոն Շահ, Նիկոլը պետք է գնա, բայց որպես Նիկոլը գնա, մենք պետք է կարողանանք ոչ թե ավելի շատ թողավանք հարցերը լսել, իմ անգամ հարցերը չեք լսում պարոն Շահմազանը, նաև գնալ ես հարցերը ասել հասխալ է կամ ճիշտ ես հարցերը քննարկել, շարժման ժամանակ նկատի ունենալ, ի վերջո իմ դերը ո՞ն է, հանա ինչ որ հարցեր, հանա այդ դրամատուրգություններ հրապարակել, բայց ներողություն, ներողություն, ո՞վ ասում որ նկատի չեն ունենում, բա մարդիկ ասում են շարժումը մտցնում են նոր փուլ, նոր մարտավարություն, երեք այդ մարդիկ խոսել են բաստողումների, սխալներից, խոսվել է, չէ՞, ես ժամանում եմ, դուք որտեղից եք վերցրել, որ կատարյալ, ով ասել կատարյալ, կատարյալ կլինի, երբ որ Նիկոլը գնա, Նիկոլը դեռ ներ գա ազգային իշխանություն ու լինի ազգային համերաշխություն, դա կլինի կատարյալը, ո՞վ է խոսում կատարելությունից, որևէ մեկը դրանից չի խոսում, խոսքը գնում է, ասում եք պատրաստ եք լսել, պատրաստ են, ես նախ կրկնում եմ, ես շարժման առաջնորդներից չեմ, ես շարժման շարքային անդամ եմ, որպես հայ մարդ շարքային եմ, այո, 2020-ին շատ անդամներ շարքային անդամներ, բայց դա չի նշանակում Հիսուս կասվելով կլինի վերջինը, կլինի առաջինը, խնդիր չկա, մենք նորմալ պայքարում ենք մեր ազգի համար, որևէ այլ ամբիցիա չունենք, մեր խնդիրը հետևյալն է, այս շարժման պարտությունը Հայաստանի պարտությունն է, շարժման հաղթանակը հայ ժողովրդի հաղթանակն է լինելու, կարճ կոնկրետ, եւ մի բան ասեմ, քննադատը հոգեպես տարապելն է նշանակում, այն մարդիկ, ովքեր որ քննադատում են ուղղելու ճանապարհով, ես գլխիս վրա տեղ ունեմ, բայց այն մարդիկ, ովքեր որ փորձում են քննադատել, աչք հավաքելու, փորձում են քննադատել սևացնելու, այ իմ համար նրանք անհասկանալի է, մենք եզրակացին ենք հասել, որ մենք խոսում ենք այն մարդկանց մասին, որ ուզում են այս ամենիչից հա հնարավորն է շուտ ազատել, պաշտպանել, այլ մի փորձեք ասել, չգիտեմ որտեղ էսպես է, այնպես է, ինչևէ այս իշխանությունը առնվազն օրը, չգիտեմ 5-ից 10 թեմա է տալիս, հիմա դուք պատկերես ասել, ասեք էլի ասեցի, իրաց նման ՀՀՇ-ի նման կամ Նիկոլի նման կամ ինչ որ Բարգավաճ ինչ որ անդամներ նման, որ ընդդիմություն լինեն, ավիացիայի ղեկավարը փոխում, փոխանակ ասեք, այս մարդու ինչի վրա եք ուրախացել, նա ցիտի ղեկավարն ասաց, թե ավիացիան ավիրեց գնաց, Տիկին Թոմասյան ջան, մի վարկյան էլի հասկացա, Տիկին Թոմասյան ջան, մի վարկյան, ամեն ես Էդվարդ Շահմազանը 1000 մի թեմայից չի խոսում, կամ բազմաթիվ ընդդիմադիր գործիչները թող խոսան, դաշտը բաց է, ես ունեմ իմ թեման, դուք տեսնեք ես տնտեսությունից խոսամ, ես տնտեսությունից պրոֆեսիոնալ գիտելիքներ չունեմ, չեմ հասկանում, ես խոսում եմ արտաքին քաղաքականությունից, անվտանգությունից, խորհրդանական դիվանագիտությունից, Ղարաբաղյան հիմնահարթից, ազգային արժեքներից, դա է իմ
կանյուկ ասել ռուսերին։ Ես խոսում եմ նրանից, որտեղ ունեմ փորձագիտական գիտելիքներ։ Թող խոսան Տիկին Թոմասյան ջան, ում ձեռն են բռնել ասում եմ խոսա։ Համամիտամ։ Դե խոսում եմ, խոսում եմ։ Համի որ էս խոսում են, կխոսեն, կպայքարեն դրա համար էլ ասում եմ։ Ասրել են, չգիտեմ ինչի, Միխայիլ Տարակ Թալանա, չէ՞ գնում ազգային Թալանա գնում։ Ես տնտեսություն ունեմ փորձագիտական գիտելիքներ։ Մի քանի օր առաջ մեր Գագիկ Մինասյանն էր այստեղ, ինքը խոսում է։ Շատ լավ, հիմա հարց են ասում, ասում են, այս մարդիկ կալանավորված են, պարոն Շահմազանով ձեզ էլ ողջունում են, բայց ասում են, այս մարդկանց փորը տվեցիք, ինչա արվելու։ Ո՞վ փորը տվեց։ Դե չգիտեմ։ Այդ մարդիկ, ուրեմն այդ մարդկանց փոխարեն թող չորոշեն փորը տվեցիք։ Ինչը փորը տվեցինք։ Նիկոլի ժամանակ ձերբակալվելը, չգիտեմ, կալանավորվելը բոլորի համար պատիվ է, որովհետև այդ մարդիկ ձերբակալվել, կալանավորվելու բերման են ենթարկվել։ Հակ ազգային ռեժիմի դեմ պայքարում, բոլորին ազատություն։ Ես համոզված եմ, որ մեր կալանավորված բոլոր ընկերները ընդեղից մեզ մի հատ մեսիջ են տվել, ասելով զատնի դնի Նիկոլա։ Խաչատուրովի գրեդա է ասել, ու բոլորն են դրա տակ ստորագրում։ Եվ պետք չի հիմա բան անել, այդ մարդկանց փորը տվինք, ինչը փորը տվի, սա բոլորիս պայքարն է, որև մեկի իմ համար չի եկել պայքար, ես որև մեկի, ամեն մեկս մեր ազգի համար ենք եկել, ու հենց այս շարժման հզրություն նրա մեջ է, որ այնտեղ եկող մարդը ամեն մեկը ինքը գիտակցում է ինչի համար է եկել, եւ դու հռոմի պապիս կաթոլիկ չնեք, փորը տվիք, մեր տղեկ այնտեղ ավելի ամուր են, քան դրանք, ովքեր որ տուն են նստած, բան են անում, խորհուրդներ են տալիս, մեր կանալավորված ընկերները։ Որտեղ ինչու եմ տենց ասում, մեր պատգամավոր ընկերները բոլոր մեր կալանավորված ընկերներին տեսել են, եւ բոլոր մեր կալանավորված ընկերները մեզ մեսիջ են փոխանցել, խաբար են ուղարկել, որ տղեք, զավդի չդնեք, մինչեւ ոչ պետք է պայքարեք այս ազգակործար պատուած ռեժիմի դեմ, ու մենք նաեւ դրանց համար պետք է պայքարենք, եւ որևէ մտքով չհասնի, որ ուստի փուրը տվին այդ կեղծ նիկոլական թեզը, պահեք ձեզ, մեր տղեկը շատ ամուր են, բոլորը եթե կապը ունենք, իրանք էլ գիտակցաբար գնացեին այդ քայլի։ Ներս չի, որ մենք սիրում նստած ենք, մեզ էլ են բերման ենթարկել, ինձ էլ են բերման ենթարկել, որ չեն կալանավորել մեղավորը։ Կարո՞ղ է բալիս տես դրեն կալանավորել։ Ես ուզում եմ ասեմ, սա գիտակցված պայքար է։ Սա գիտակցված պայքար է։ Իհարկե, Անժելա ջան, եթե Նիկոլը դեռ իշխանության է, հետևաբար խոսել շարժման հաջողությունից ամբողջական ճիշտ չի, բայց խոսել նաև շարժման հետընթացից դա էլ ճիշտ չի։ Կրկնում եմ, այս շարժումը մի քանի կարևոր բան է ապացուցել։ Նիկոլը ունի հենարան, Նիկոլը ունի իշխանություն, Նիկոլը պահկվել է թուրք-ադրբեջանական տանդեմի ու ոստիկանական բիրտուժի հետիգունքում, Նիկոլը ստիպված հայ ժողովրդի վրա կիրառել է ուժ, եւ հայ ժողովուրդը ապացուցեց, որ Նիկոլը ունի մանդատ, լեգիտիմ մանդատ նոր կապիտուլյացիա ստորագրելու, եւ նաեւ այս շարժումով պայմանավորված, որ այս ընթացքում նոր երկրորդ կապիտուլյացիա չի ստորագրվել, եւ այս շարժումը հաստելու է նրան, որ Նիկոլն ու Նիկոլիզմը հեռանան։ Շատ լավ, նաեւ հիմա տեսեք, ասենք իշխանապողություն անհրաժեշտ պայման է, պիտի որ ընդունեք իշխանապողություն իրականացնել համար, որ փողոց դուրս գան մարդիկ, բայց ոչ բավարար։ Կան այլ պարաններ են պետք, այսինքն երկրորդ ճանապարհ կամ զուգահեռ պետք է աշխատել, որ իշխանությունը ներսից պիտի ապլուզվի, արտաքին տարբեր տեսակի ճնշումներ պիտի լինեն, հենց այն հանգամանքը, որ Սերժ Սարգսյանը խոստովան էր, չէ՞, որ ես իրեն չեմ պարտվել, այլ եղել են արտաքին, հա, այլ ավելի խոշոր ռանուժերի, այս ուղղությամբ ինչ է արվում։ Գիտեք, ամեն ինչ որ հրապարակային պետք է ասեմ, ասենք թե չի, մենք չենք գնալու Արիան եւ այլն, սա նշանակում է, որ միայն փողոցի պայքար, ճիշտ է, փողոցի պայքարը ընդհանրում է, դա ինչ պետք է Նիկոլը պետք է հատ կարևոր բան եմ ուզում ասեմ, Նիկոլը գնալու է, ինքն էլ դեռ չգիտի, բայց ինքը գնալու է, իրան շուտով կասեմ, ինքը գնալու է, շատ խելոք, հանգիստ, հանդարտ հեռանալու է, ժողովուրդ ջան, ձեզ եմ ասում, խելոք, հանգարտ գնալու է, ու իր թիմը հասկանալ, մեկը տեսնելու է, հոպ, աչքերը բացեց, Նիկոլը թռելա, Նիկոլը գնաց, ու իրանք խելոք ասելու են, վայ կներեք, մենք չկային, մենք չգիտենք, սենց եղավ։ Դե համար եթե փուրը տալիս է ինչ-որ մեկը, Նիկոլն է փուրը տալի բոլորին, իր թիմակիցներին, ուժայիններին, ապօրինի հրամանել կատարողներին։ Այդ բանը ճիշտ ասեցիք, հիշեք Վանո Սիրադեղյանին, ինքը թռավ, բանդան մնաց ու ծմա դափեց։ Հիշեք Վանո Սիրադեղյանին ու իմացեք ինչ որ մեկին գնաց։ Տեսակ, որ հաջողություն կա, Թոմասյանի մեջ արդեն համամիտ է, առաջ ընթացում ենք արդեն։ Այսպես հա, այս ուղությամբ ինչ արում, եթե ասենք ազգային ժողով գնալու, հա, ազգային ժողով գնալու հարցը, բացեցիք, հա, նորմալ է, ազգային ժողով գնալու հարցը, երբ որ այստեղ հարց է դրում, խնդիր է դրում, ընդդիմություն,
ինչով եք զբաղված, հատկապես խորհրդարանական ընդդիմության մասին, որ պետք է լինի, ես ինչու բխեցնում եմ իմ առաջին հարցին, պետք է լինի փողոցային պայքար, ճիշտ է, բայց նաև զուգահեռ նորից եմ կրկնում, արտաքին ուժերի հետ պետք է աշխատել և նաև իշխանության ներսում կարողանալ քանդել, չգիտեմ ինչ անել, կարողանալ աշխատել։ Սա ուղիղ իմաստով հասկացավ այսօրվա ընդդիմությունը, այո, շատ լավ է, դուրս եք եկել փողոցի պայքար, բայց պիտի խորհրդարանական պայքարը զուգահեռ շատ ուժեղ կերպով գնա։ Եթե 30 քանի պատգամավոր են, 2-3, 30 քանի պատգամավոր, նայրա, քանի պատգամավոր, եթե 35, հա, Իշխան Զաքարյանի քաշվեք, 35 պատգամավոր, դու պատկերացնեք ամեն օր հարցախեղ տանել, հարցերը բարձրացնել, դոլարի հարցը, թոշակի հարցը, թալանի հարցը, կոռուպցիայի հարցը, մարդակեր, չգիտեմ, մարդասպան, հայրենիք հանձնող, խեղդ են ուղղակի ազգային ժողովի, այս աշխատանքը տանի եւ զուգահեռ դու տեսեք ինչ արդյունք կլիներ։ Այս իմաստով ինչու հետ քաշվեց եկավ փողոց եւ փողեց ազգային ժողովը։ Արդյոք ճիշտ չի զուգահեռ տանել այս պայքարը։ Ես եկեք հարց ինչը որ պետք է ուղեք, պետք է ուղեք խորհրդանական խմբակցությունների մեր գործընկերներին, բայց ես գտնում եմ, որ խորհրդանական, այո, անդատը խորհրդանական գործիքը շատ կարևոր է եւ ազգային ժողովի այսօր կարծեմ վերջին նստաշրջանը դրա այն ստվարցակուրթ է գնում, լիակում արգոնե չկա, հերթական նիստեր չեն լինի, եթե արտահայտ կլիներ իրանք իմանա, եւ կարծում եմ ընդդիմությունը պետք է հստակ քննարկի անելիքները, խորհրդանական ընդդիմությունը, եւ մեկ անգամ չէ, որ խորհրդանական ընդդիմությունը ասել է, որ իրենք չեն բացառում ազգային ժողովը վերադարձը, բայց իրենց սեփական ուրակարգով, այսինքն մեր ուրակարգով։ Դա քննարկման հարց է, կնստենք քննարկենք, բայց ես ձեզ հետ այստեղ համամիտ եմ, որ ոչ միայն խորհրդանական ընդդիմության, այլ առհասարակ քաղաքական պայքարի ողջ արսենալը պետք է օգտագործվի։ Ինչպես դուք եք ասում, եւ սոցիալական խնդիրների բարձրացում, եւ տնտեսական խնդիրների բարձրացում, եւ տարբեր, այո, ոչ միայն մի հարցի վրա կենտրոնանալով հասարակության շատ ավելի լայն շերտեր չեն միանալու, բայց այս շարժումը ցույց տվեց, իհարկե հիմա դրա համար այդ մարտավարական առումով կլինի փոփոխություն, ես համոզված եմ, որ այս շարժումը ավելի ուժեղ էր, գոնե այս փուլը քան 21 թվականի շարժումը, այսը մի քիչ դե գիտես այս մարտը արագ տեմպով բանը երկիրը ասես բանանելով արիմ եղբայրը, չգիտեմ, Թուրքիա, Ադրբեջան, այս մարդը շտապում է, չի կարող, այդ մարդը շտապում է, բայց տվեց, այս ամիսու կեսը անցկում էլ էր ուզում դա տվեց, թույլ տվեց էլ որ տա, մի տպավոտ են քայլել են մտնում են, չեմ կարծեմ, տեսեք, ուրեմն բոլոր գործիքները պետք է օգտագործել, եւ որդորե պարոն Վանեցյանին չհրաժարվել, գնանք խորհրդարան, եթե դուք ազնիվ եք, անկեղծեք ձեր մղումների մեջ, պայքարի մեջ, գնացեք խորհրդարան պայքարել, ոչ թե ասեք ես չգիտեմ նեղաներ, քաղաքականության մեջ նեղացածս, նեղեցի, չգիտեմ ինչը, գնացեք պայքարել եւ չհանդուրժեք ոչ մի պատգամավորի, որ այդտեղ պարապսարապ նստած է, ոչ մի ինդիմադիր պատգամավոր, ոչ մեկ չի գնաց այնտեղ պարապսարապ նստելու, չգիտեմ ինչ անելու, չի կարողանում, թող գնա ես իմ ինչի ծոնցը, պետք է, այսինքն բոլոր ուղություններով շարունակել ավելի հախորն պայքար, բոլոր ուղություններով շարունակվելու է, ավելի հախորն, ավելի միասնական, ավելի կազմակերպված, եւ դուք շուտով կտեսնեք, ընդամենը մի քանի օր հետո ունենք հարահավաք, կտեսնենք, որ շարժումը ոչ միայն մարել է, այլ շարժումն ավելի ուժեղացել ու ավելի վճռական է, Նիկոլը գնալու է ժողովուրդ, որ ասեցի, Նիկոլոսը Կարթագենը պարտվելու է եւ Հայաստանում հաստատվելու է ազգային համերաշխության իշխանություն եւ Հայաստանում ու Արցախում սկսելու է զարգացման նոր փուլ։ Ճաշարժման հետ կապած ինչու սկսեցի այստեղ, որտեղ գիտեի, որ բոլոր սպասում էին, որ նա ձեր խոսքը հնչեր այս հարցի հետ կապած հատկապես, բայց նաեւ առիթից օգտվելով բան շարունակում քննքի մեկնաբանել քաթանու տված այս նվերի արցասույցը, ազգի նվերի։ Չէ, զանաղթին այլևս չեմ էլ մեկնաբանում, որովհետև դրան ինչ մեկնաբանում, ինք իմ համար կարծածված գիրկա ու շատ ավելի շատ վատ գիրկա, խայտառա գիրկա, ապազգային գիրկա, ինք իրա, իմ համար, ես ու 18 թվականին մայիսից եմ ես իրան, երբ որ ինքը կանետ ասեց, ես իզմեր չունեմ, իմ համար ամեն ինչ պարզ է, եւ պատահական չէ, ես շիզոֆրենիկ չեմ եղել, որ 18 թվականին մայիսից, երբ որ սաղ ազգը սրանց ապահարում էր, ես իրադեմ պայքարում էի, մազոխիշ չեմ, չէ, որ իմ հաճույք ստանամ, որ իմ դեմ այդքան պայքարեն, գրեն ինչ ասես, ես հասկանում էի, եւ դրա համար եմ ասում, ես պայքարել եմ այն ժամանակ, երբ որ 1 2 3 4 հոգով էին պայքարել, 4 հոգուց ավել մարդ չկար պարլամենտը, որ խոսում էր, այսօր մենք տասնյակ հազարավորներ ենք ակտիվ խոսացող, ինքը ինքնուրույն բան իրավունքից հեռացել է, ինքը նույնիսկ Ղարաբաղյան հիմնահար, Ղարաբաղյան կոնֆլիկտ բար չի ասում, ասում է Նագորնո-Ղարաբաղ issue, Ղարաբաղյան հարց,
օգտագործման նույն բառապաշար, ինչ որ օգտագործման Իլհամ Ալիևը կամ Չավուշով։ Ինչի մասին է խոսքը։ Այս մարդիկ հրաշալի, ես որ ասում եմ, պայքարը գաղափարական է, հենց դրա համար եմ ասում, Հայաստանի երրորդ հանրապետությունը ծնունդը Արցախյան շարժման։ Արցախյան շարժման ծնունդը։ Եվ այս մարդը դեմ է դուրս եկել Արցախյան շարժման։ Մի անգամ ասել եմ, հիմա էլ եմ ասում։ Սա պայքարա մի կոմից Մոնթեի, Վազգենի, Ասկոլկի, Լեոնիդի տեսակի, մյուս կոմից Նիկոլիզմի տեսակի։ Որովհետև Վազգեն Սարգսյանը, Մոնթեն, մնացած մեր հերոսները պայքարել են Շուշիի հայկականության համար։ Նրանք Շուշին ազատագրել են, Նիկոլն ու Նիկոլիզները Շուշին հանձնել են։ Նրանք խոսել են, որ 21-րդ դարը մերն է լինելու, սանք իրաց գործով ասում են 21-րդ դարը թուրքինն է լինելու։ Սա գաղափարական պայքար է, արժեքային պայքար է։ Եվ հետևաբար սրանից մեկին չեն սպասում։ Ես սրանից որևէ դրական բան չեմ սպասում։ Սրանից դրական բան կարան սպասեն, չգիտեմ, թուրք-ադրբեջանական շահերի սպասարկողները, պարտվողական քարոզչության սպասարկողները։ Այս մարդը կանրիլացքա նշաձողը պետք է իջեցնենք։ Այս մարդը 2 տարի շարունակ Շուշին և Հադրութը օկուպացված չի համարում, վախում է խոսա դեօկուպացիայից։ Չնայած 21 թվականի պարլամենտական հանդիպումը իր ծրագրում գրել էր։ Այս մարդը 2 տարի Ղարաբաղ չի գնում։ Այսի քաղաքապետին հանդիպի։ Այո։ Որտեղ Ալիևին դուր չէ։ Ու ասում եք իրենք ուժի, ի՞նչն է, սա ծրան վերգոների նման, ծրան վերգոների ռեժիմ է սա։ Վախեցած ոստիկանների հետևը այդ կոպտությունը վախից կրակում են։ Վախից կոմենտներ են գրում, վայ, սենց եղավ։ Բայց 30 արտաքինոց հաճախորդները որ տարբեր իշխանությունների ծառայողներ են եղել։ Ես հուսով եմ, որ վաղը Հայաստանում ձևովի ազգային իշխանություն, այդ 30 արտաքինոց հաճախորդները գործազրկ կմնան։ Ինձ համար Նիկոլիցը Նիկոլիստերից ավելի վտանգավոր դրանք են, որ կապ չունի ովա կարևոր իշխանության համապատասխան տեղում տեղավորված լինեն։ Մենք պետք է մաքրվի այս քաղաքական, այլապես սկզբունքային մարդիկ են պետք։ Եվ մենք այո պետք է շարժումն էլ վերադարձնի, կարողանա պայքարը մտցնել գաղափարական դաշ, որտեղ երբ որ հայհոյանքի մեջ է, ատելության պայքարը, հայհոյանքի պայքարը, իրանք չեմպիոն են ըտել։ Իրանք գաղափարազրու փաստազրուկ են, եւ իրանք ձեռա տալի այդ քաոսը, աղմուկը։ Մենք չպետք է մտնենք աղմուկի մեջ։ Մենք պետք է պարզ բացատրենք, որ ժողովուրդ ջան, Հայաստանի երրորդ հանրապետությունը ծնվել է Արցախյան շարժումից։ Հայաստանի երրորդ հանրապետությունը հիմքը Արցախյան, Արցախի հայկական լինելն է, ցեղասպանության միջազգային ճանաչումն է, միացում գաղափարն է, Արցախի ժողովրդի դրոշման իրավունքն է։ Այս մարդիկ մերժել են, դրա համար տասնյակ հազարավոր մարդիկ են զոհվել, նահատակվել։ Ու երբ որ ասում եմ, սա Վազգենի պայքարը, գրում եմ, Վազգենի հետ դուք ի՞նչ կապ ունեք, բա դուք կապ ունեք Վազգենի հետ, արա։ Դուք կապ ունեք։ Չէ, իրանք չեն էլ ուզում կապ ունենալ, իրանք Բարձրամբյոնից կանգնեցին, ասեցին Վազգենը։ Այո, սխալագործել։ Եվ մարդը սխալա խոսում, տալիս չգիտեմ ինչ են անում, չէ՞, մարդիկ իրանք վերանում խոստովանեցին, եթե հանրությանը չկարողացաք տեղ հասնել։ Սա տեսակի պայքար է։ Եղ չհասցրեցիք, որ Վազգենը։ Եկին Թոմասյան, չենք ասում։ Ես պատրաստ եմ լինել բոլոր խնդիրների պատասխանատու, մեղավորը, ես չգիտեմ, միայն թե սա գնա, գնալու է։ Դուք ինձ հիմա չգիտեմ, ավանդույթի ուժով կամ նախկին իշխանության որպես հիմնական խոսափողներից մեկը կամ դեմքերից մեկը կարծենք, սա հարցերի պատասխանը։ Ես պետք է ասեմ, ճիշտ է, ազգային ինքը կարևոր է, գլխավոր է, հիմնական է, բայց դուք նկատի ունեցեք, հասարակության հետ աշխատել են, փչացրել են, շեղել են, ՀՀՇ-ով, չգիտեմ, իրանք մնացուկներով, հոգեզաղակներով խեղել են, ասել են Արցախը բերա, դուք դա նկատի ունեցեք, այս ուղղությամբ չգիտեմ ինչ աշխատանք տարեք, բայց զուգահեռ հասկացեք, որ հասարակությունը այլ բան է ուզում լսել, հասարակությանը այլ թեմաներ, այլ խնդիրներ։ Գնելեք, գնել եմ, Միվարքյան, ես ըստեղ համամիտ չեմ, սա իմ մասնավոր կարծիքն է, սա իմ, ես երբեք չեմ առաջնորդվել հասարակությունը ինչ է ուզում լսել, ես առաջնորդում եմ իմ պետությանն ինչ է պետք։ Ես քաղաքական գործիչ եմ։ Քաղաքականը մսում։ Այդ ցավը տանեմ։ Քաղաքականը չեք ասում, որ գալեմ քոխան 30։ Այ բա Միվարքյան։ Այս մարդը։ Իսկ դա պոպուլիզմ, ուրեմն լսեք, դա պոպուլիզմ է, դա պոպուլիզմ։ Իվ այլ բան։ Դե ասեք պոպուլիզմը։ Այդ թողեք ավարտեմ, էլի։ Դա պոպուլիզմ է։ Դա պոպուլիզմը մարդկանց սուտ խոստումներ տալը։ Մարդկանց պետք է տանք
Սուտ խոսում չեք տալ, էլ փաստ եք արձանագրում։ Ասում եք, ՀՀՇ-ի ժամանակ մարդիկ սովի մեջ էին, թոշակ չգիտեին ինչա։ Դուք Թովմասյան, դուք արդեն տանում եք, ասել եք, մի վարկյան։ Հիմա դուք ինչ ասել են, չի մեջը։ Ասել են նրա մեջը, որ դուք սա հասը իրաց մարդկաց տեղ չեք հասում, ասում եք, եթե մենք կարողացել ենք։ Ես էլ ձեզ ասում եմ, մի վարկյան։ Ձեր կառավարության աշխատողների, բյուջետային աշխատողների աշխատավարձը 4 անգամ, քանի անգամ բարձրացրելա, ուրեմն էլի կկարողանա, նայես դրա մասին։ Մի վարկյան, մի վարկյան, հասկացաք, հիմա պետք է զուգահեռ խոսեք, հավահասկե։ Ես ասում եմ, ես դեռ շատ բան ասացի։ Սոցիալական, տնտեսական, այլ հարցերից խոսածող կան բազմաթիվ գործիչներ։ Ես դա մասնագետ չեմ։ Ես խոսալու եմ իմ համար առաջնահերթայի Արցախն է, պետության ազգային բնույթն է, հայ եկեղեցու բացառիկ իրավունքն է, ավանդական արժեքներն են եւ ուժեղ կենտրոնացված ազգային պետության ստեղծումը եւ վերակերտումը եւ Արցախի հայկական լինելը։ Սա իմ համար գլխավոր։ Մնացածը թողա խոսան, հազար մի տնտեսագետ կա, ընդդիմադիր, սոցիալական գործիչներ կան, թողա խոսեն։ Իմ համար սա է կարևոր։ Եվ նաև ցավոտ հարցեր է, այսօր զոհվածների հարազատներ, հաշմանդամներ, այսինքն այսպես ցավացող այսպիսի գերիներ, հազար մի հարցեր կա։ Այս հարցերը պետք է հասնեն։ Ես ցավոտ հարցերը մանիպուլյացիա չեմ անում։ Մանիպուլյացիայի հարց։ Ես չէ, որ այդ հարցերով պետք է զբաղվամ, ես ասում եմ մի բան։ Այս իշխանությունն է պրոբլեմատիկա։ Այս իշխանությունը այսօր ավելի թույլատրած է կամ 1 ամիս առաջ այս իշխանությունը գնալու է ու տեղը գալու է ազգային իշխանություն։ Իսկ բոլոր նրանք, ովքեր որ ասում էին, որ ոչ ըստեղ են, ոչ ընդեղ են ու արդեն խոսում են, մենք ենք իշխանության գալու, մեկն էլ կար ասում էր, մենք ենք իշխանության գալու, գնաց դարավ դիվանագետ։ Այսքանը լավն ու բարին մեզ Հայկ Բելին հաղթելու է, չկասկածեք։ Պայքարը շարունակվում է։ Այո։ Այսօր միջոցառումներ կան։ Մենք ձեզ հետ ենք, պարոն Շահմազանը։ Մենք էլ պայքարի մեր ընկերների հետ ենք, ով էլ պայքարն է շարունակում։ Չէ, հստակ է, անխուսափելի է, չկա այդտեղ ոչ մի օրենք, ոչ բնության, ոչ ֆիզիկայի, ինչ օրենք դեկարը, չկա այդպիսի մի բան, որ մեկը հայրենիքը հանձնի դավաճանակը բաներով, երաբլուր այսպես մեծացնի ցեղասպանության դուրը բացի քեզ տանին նվաստացման, ստորացման, չգիտեմ ինչի, մնա իշխան, չկա այդ, որ բարձր գրողի ծոցն է գնալու, երկրորդ կարծիք չկա։ Ուղղակի ժամանակի հարցն է, հնարավորինս արագ մոբիլիզացնելու, կազմակերպելու, սրա մասին է խոսքը, հնարավորինս արագ եւ շուտ, այն որ ինքը բռնվելու է, երկրորդ կարծիք չկա, ինչ որևէ մեկը չկասկածի, որ ինքը հնարավոր է մնա չաղ բախտավոր իր բաներով, գործարաններով։ Ինքը գնալու է տեղ փոխարինը լինելու ազգային համերաշխության, ազգային պետական արևելաքրիստոնյական արժեքների վրա խարացված իշխանություն։ Սա է Հայաստանի ապագան եւ հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների խորացում։